Բարև ձեզ, եթերում է Express ծրագիրը։ Այսօր մենք ձեզ կներկայացնենք Շնորհարի երաժիշտ, շեփորահար, դուդուկահար Աշոտ Մինասյան։ Ծնվել է Երևանում, սովորել է երաժշտական միջնակարգ գիշերօթիկ դպրոցի շեփորի դասարանում։ Հետագայում ընդունվել է եւ ավարտել Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարանը։ 1973 թվականից մինչեւ 1978 թվականը սովորել է Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի շեփորի դասարանում։ 1974 թվականից մինչև 1976 թվականը նվագել է Երևանի Սիմֆոնիկ նվագախմբում։ 1979 թվականից նվագել է Հայաստանի պետական էստրադային նվագախմբում։ 1994 թվականից գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Այստեղ զբաղվում է ստեղծագործական համերգային գործունեությամբ։ Ապրում է Գլենդել քաղաքում։ Հայաստանում եւ այստեղ ճանաչված զույգ ամուսիններ Սիրանուշ եւ Վարդան Գևորգյաններ ծնվել են Երևան քաղաքում, մանկությունից երկուսն էլ զբաղվում են պարարվեստով։ 1977 թվականից մինչև 1986 թվականը նրանք պարել են Կանաս ժողովրդական պարի համույթում Սուրեն Գյանջումյանի ղեկավարությամբ։ 1990 թվականից մինչև 1995 թվականը միասին պարել են Բարեկամություն պարարվեստի համույթում Նորայր Մեհրաբյանի ղեկավարությամբ։ 1995 թվականից ապրում եւ ստեղծագործում են Լոս Անջելես քաղաքում, ունեն երկու երեխա։ Ճանաչում եք դուք շեփորահար դուդուկահար Աշոտ Մինասյանին։ Արդեն ունեցել եմ որ լսեմ նրան, այո։ Սիրում եք հայկական դուդուկ։ Իհարկե, ով չսիրի, անպայման Աշոտ։ Ուրեմն պաստորեն եւ սիրում եք մեր Աշոտի նվագները։ Շատ։ Ճանաչում եք դուք շեփորահար դուդուկահար Աշոտ Մինասյանին։ Վստահ, մեր պատմությունն է, մեր արվեստն է, վստահ։ Դե իհարկե, ապրում ենք Ամերիկայում, լսում ենք այստեղի երաժշտությունը, բայց մեր հայկական երաժշտությունը ոչ մի ժամանակ չենք մոռանա։
Բարև աշոտ, ուրախ ենք այսօր քեզ ներկայացնելու Express ծրագրում եւ մեր տրադիցիոն առաջին հարցը. Քո ակունքները, ինչպես սկսեցիր երաժշտական գործնեությունը? Երաժշտությամբ սկսել եմ զբաղվել 1966 թվականից, երբ երաժշտական գիշերտիկ դպրոց ընդունվեցի։ Պաճառը երաժշտությունն էր։ Եվ այնտեղ տրուբայի դասարանում եսա Կարենը եղավ իմ առաջին ուսուցիչը տրուբայի, սկսեցի պարապել տրուբայի վրա։ Երաժշտական դպրոցում փաստորեն դու սովորել ես շեփորահարություն, եթե այսպես կարելի ասել, եւ դա շարունակվել է հետագա ինչ-որ ուսումնական հաստատություններում, թե արդեն պրակտիկ պարապմունքներ, խմբեր? Դպրոցը ավարտելուց հետո 69 թվականին ընդունվեցի Ռոմանոս Մելիքյանի անվան ուսումնարան, որտեղ մի տարի սովորելուց հետո տեղափոխվեցի Ռայկոմում գտնվող երաժշտական ուսումնարանը, որը հիմա կոչվում է Արնո Բաբաջանյանի անվան։ Այնտեղ եղավ ուսուցիչս Յուրակ Իրակոսյանը և հետագայում 2 տարի անց Կոլյա Խաչատրյանը, որը հիմա Հայաստանի օպերային թատրոնի նվագախմբի առաջին շեփորահարն է։ Ավարտելուց հետո ուսումնարանը 73 թվականին ես ընդունվեցի Կոմիտասի համա Պետական Կոնսերվատորիա Միքայել Խաչատրյանի դասարանը, պրոֆեսոր Միքայել Խաչատրյանի դասարանը։ Մեկ տարի անց ես ընդունվեցի Պետական Սիմֆոնիկ Նվագախումբ Հայաստանի, որը հիմա կոչվում է Ֆիլհարմոնիկ Նվագախումբ։ 2 տարի աշխատեցի Սիմֆոնիկ Նվագախմբում, հրավեր ստացա Օրբելյանի նվագախմբից, որը էստրադային նվագախումբն էր Հայաստանի, որպեսզի նվագեմ էստրադային նվագախմբում, և համաձայնվեցի, որովհետև այն տարիներին, ճիշտ ասած, էստրադային նվագախմբը շատ շրջագայությունների էր մեկնում դեպի տարբեր երկրներ, երիտասարդ էի, որոշեցի մի քիչ բան գամ, այսպես երկրներ տեսնեմ, բան։ Եվ բավականին երկար ժամանակ, 12 տարի ես նվագեցի Օրբելյանի նվագախմբում, Օրբելյանի ղեկավարած էստրադային նվագախմբում։ Thank you.
Աշոտ, ես գիտեմ, որ դու աշխատել ես նաև տգզար, հանրաճանաչ, սիրված նվագախմբում և ինձ թվում է արժե, որ հիշենք նաև այդ ժամանակի ընթացքը։ Այո, տգզար նվագախմբում ես սկսեցի նվագել 90 թվականից, այսինքն ես նշանակվեցի մինիստրության, կուլտուրայի մինիստրության կողմից որպես տնօրեն նվագախմբի։ Բայց մի 3 ամիս աշխատելուց հետո ես զգացի, որ ավելի ինձ համար ավելի հարազատ է դուդուկ գործիքը, որ ես վերցնեմ, որ դուդուկը նստեմ որպես դուդուկահար, քան դիրեկտոր լինեմ, որովհետև այնտեղ բոլորը դիրեկտորի կարիք առանձնապես չէր զգացում այդ նվագախմբում, որովհետև բոլորը իմ ուսանողական ընկերներն էին։ Եվ ես որպես դուդուկահար սկսեցի աշխատել, նվագել, ու կազմակերպեցինք համերգներ Փարիզում, Լիոնում, Գերմանիայում, որ արդեն միացել էր, երկու գերմանիաները միացել էին, միացյալ Գերմանիա, հաջողությամբ անցան համերգները շատ, այսպես, որից հետո մենք ստեղծեցինք այս ամերիկյան գաստրոնները, ամերիկային շրջակայությունը 94 թվականին։ Այո, 94 թվականի մայիսին մենք եկանք համերգներով և մինչև այժմ գտնվում ենք Ամերիկայում և զբաղվում ենք երաժշտությամբ։ Ժողովրդիկների խմբի համերգներ են կազմակերպում, մասնակցում եմ, սիմֆոնիկ նվագախմբի համերգները կազմակերպում, նույնպես մասնակցում եմ, Լևոն Աբրահամյանի ղեկավարությամբ, թե Վաչե Պարսունյանի ղեկավարությամբ։ Ուզում եմ ասեմ, որ կտրված չեմ, երաժշտությունից կտրված չեմ և միշտ ակտիվ մասնակցություն ենք ցուցաբերում։
Աշոտ, ես գիտեմ, որ դու անգամ դասավանդում ես հայկական դպրոցներից մեկում, դա որտեղ է? Այո, դա Լակրաս ընտանում գտնվում Մխիթարյան վարժարանն է, հայկական դպրոցը, որտեղ ես հրավեր ստացա հայր ներսեսից, որպեսզի ես երեխաների հետ նվագախմբի դասեր վարեմ։ Կուզեի մեր տրադիցիոն հարցով ավարտել մեր այս զրույցը։ Քո ապագա ծրագրերը ինչ ես պատրաստվում անել, ինչով պիտի զբաղվես ապագայում? Այո, ապագա ծրագրեր շատ կան, առաջին պետք է ասեի, որ ցանկություն ունեմ դուդուկահարների անսամբլ ստեղծել մեկ երգիչով, այսինքն լինեն 5-6 դուդուկահարներ եւ մեկ երգիչ, որը որ բնական ժողովրդական մեր գուսանական երաժշտությունը հրամցնի մեր ժողովրդին։ Դիտում եք Էքսպրես ծրագիրը։ Ճանաչում եք հայտնի պարային զույգը Վարդան և Սիրանուշ Գևորգյաններին։ Ոչ, կներեք, չեմ ճանաչում։ Ինչ կասեք, դուք ճանաչում եք Վարդանին։ Ես էլ չեմ լսացել, չեմ տեսել, բայց հերթ չեմ արդի, եթե տեսնի, վստահ արվեստ նա իր պատմությունը կսկսիրեն։ Ծանոթ չեմ։ Երևի տեսել եք։ Երևի տեսել եմ, բայց չեմ կարող հիշել հիմա։ Բարև ձեզ, մենք գիտենք, որ ձեր երեխաները հաճախում են Վարդան և Սիրանուշ Գևորգյանների պարային խումբը և ուստի կուզենք իմանալ ձեր կարծիքը այդ երկու արվեստագետների մասին։ Այո, իմ երկու աղջիկներս են մասնակցում երանց պարախումբի դասարաններին, շատ հաճելի է, շատ ուրախ են, մոտ 2 տարի արդեն սովորում են, փոքրս 5 տարեկան է, մեծս 10 տարեկան, շատ հաճելի է իրանց համար, նորանոր պարեր են սովորում, հայերեն, ռուսերեն, տարբեր եվրոպական ազգի պարեր, համերգներ են ունեցել, շատ համերգներ են ունեցել եւ հույսով ենք այս մոտիկ ապագայում էլ համերգ ունենան, կարծում եմ ունեն, յա։ Երեխաները հաճախում են Վարդան եւ Սիրուն Գևորգյանների պարախումբը արդեն 1 տարից ավելի։ Որպես ծնող պետք է ասեմ, որ ես շատ բավարարված եմ, չափից ավելի։ Ես չգիտեմ ինչ կանով նրանք
պարարվեստի մեջ կխորանան իմ երեխաները, բայց խնդիրը հիմնականում դա չէ, խնդիրը նա է, որ երեխաները հաճախում են մի դպրոց, որտեղ շատ լուրջ աշխատանք է տարվում, այս զույգը խոսքս Վարդանի և Սիրունի մասին է, իրենք ստեղծագործական մեջ ճանապարհ են անցել և իրենց փորձը մեծ սիրով փոխանցում են երեխաներին. Ձեզ սիրելի Վարդան, սիրելի Սիրանուշ, ուրախ եմ այսօր ողջունելու ձեզ մեր Էքսպրես հաղորդմանը եւ ուրախ եմ ձեզ ներկայացնելու մեր հեռուստադիտողներին որպես ստեղծագործական ստեղծագործող ընտանիք։ Առաջի հարցը, չգիտեմ ումը հղեմ, երևի Սիրանուշին։ Սիրանուշ ջան, ինչպես եղավ, որ ընտրեցիր այս պարը որպես արվեստ եւ ինչպես եղավ, որ մնացիր պարի մեջ մինչեւ այս օրերը։ Փոքրուց շատ սիրել եմ բարել, բարել եմ 26 կոմիսարների պիոներ դպրոցականների պալատում, Սուրեն Գյանջումյանի մոտ, հետո կանաս բարի անսամբլում, դրանից հետո բարեկամություն բարի պետական անսամբլում, այդքանը, և մինչև հիմա բարում եմ։ Շնորհակալություն, Վարդան, նույն ճանապարով դու ես անցել, հետաքրքիր է, մի երկու խոսքով պատմիր։ Ճիշտ ասած, նույն ճանապարհն է, բայց մի փոքր ավելի, ես պարել եմ ոչ թե 26 կոմիսարների պիոներ պալատում, այլ Շահումյանի շրջանի պիոներների պալատում, և իմ առաջին ուսուցիչը Հովհանես Թաթևոսյանն էր, որից շատ գոհ եմ, այսինքն լավ հիմք դրեց փոքր ժամանակ պարային, և հետո պիոներ պալատից հետո շարունակեցի կանաս պարի անսամբլում, որտեղ և ծանոթացանք Սիրանուշի հետ, և մինչև որոս միասին ենք, և կանաս պարի անսամբլից հետո ընդունվեցի պարի պետական անսամբլ, և հետո բարեկամություն պետական անսամբլ, և այստեղ վերջացրեցինք մեր պետական պրոֆեսիոնալ պարային գործնեությունը։ Հիմա աշխատում ենք Անի պարախմբում, պարում ենք, էլի միասին ենք, դեռ շարունակում եմ մեր ստեղծագործական պարային կյանքը։ Վարդան, կարող ես հիշել, երբ էր ձեր առաջի մեծ համերգը, առաջի մեծ բեմը։ Առաջին մեծ համերգը մենք Հայ Ֆիլհարմոնիայի մեծ դալիճում տվեցինք կանաս պարի անսամբլի կազմում, այն ժամանակ դեռ փոքր էինք և դպրոցը նոր ավարտել էինք 16-17 տարեկան, և այդ ժամանակ ամենա լավ, ամենա
պրոֆեսիոնալին մոտ ինքնագործ կոլեկտիվներ կանաց բարի անսամբլը Հայաստանում եւ մենք այնտեղ նոր ենք ընդունվել բարելը եւ մեզ համար երազանք էր երբ պիտի մեծ բեմ դուրս գանք եւ Հայ ֆիլհարմոնիայի մեծ դալիճում մեծ համերգ եղավ եւ մենք մասնակցեցինք այդ համերգին որպես նոր եւ այդ համերգը տպավորվել է որպես մեծ բեմ Սիրանուշ նույն համերգը քեզ համար էլ եղավ որպես առաջին մեծ համերգ թե դու մինչև այդ ուներ ուրիշ համերգներ Այդ առաջինն էր ես 15 տարեկան էի այն ժամանակ ամենափոքր պարուհին էի կանաց բարի անսամբլում դրանից առաջ Պիոներ պալատում տվել ենք համերգներ բայց դա առաջին մեծ համերգներ Հայ ֆիլհարմոնիայի մեծ դահլիճում եւ միշտ հիշում ենք Հետաքրքիր է այդ առաջի համերգի ժամանակ արդյոք դուք պատկերացնում եք որ այսօր միասին պիտի լինեք պիտի ամուսնանաք ունենաք երեխաներ հետաքրքիր է ինձ թվում է մեր հերոսադիտողների նմանապես հետաքրքիր է այդ հարցը ինչպես այդ ամեն ինչը եղավ ճիշտ ասած հենց այդ համերգի ժամանակ կամ հենց սկզբից չենք պատկերացնում թե ինչ պիտի լինի մեր հետագա կյանքը եւ պարային կյանքը բայց ես միշտ երազում եի որ ընտանիքս պիտի լինի իմ ուզածով, իմ սրտով եւ պիտի ոչ թե միայն ընտանիք լինի, այլ ընկերներ։ Oh!
Կանաս բարի անսամբլից հետո մենք բարեցինք բարի պետական անսամբլում, բայց շատ քիչ, մոտ 1 տարվա չափ աշխատեցինք Վանուշ Խանամիրյան հետ, որը նորից հայ պարարվեստի մեծ դեմքերից է։ Մինչև այսօր իր շունչը դեռ կա բոլոր պարախմբերի մեջ։ Եվ հետո ստեղծվեց բարեկամություն բարի անսամբլը Հայաստանում։ Ստեղծման օրվանից մենք եղել ենք այդ անսամբլում։ Բարեկամություն պարախմբում մեծ դեր ունեցավ պարոն Մերաբյանը մեր պարարվեստի կյանքում, այսինքն աշխատել Նորայ Մերաբյանի հետ դա նման է, որ ավարտել ևս 2 բարձրագույն հաստատություն։ Վարդան, հետաքրքիր է, որ տարիքից է, որ կարող են երեխաներին բերել ձեր մոտ բարի դասերը ուսուցանելու, և մինչև որ տարիքը մարդիկ կարող են դեռ սովորել պարել։ Մենք հիմնականում դպրոցական տարիքի երեխաներ են մեզ մոտ գալիս, բայց բացի դպրոցական տարիքի երեխաներից նաև ունենք մեծերի խմբեր, այսինքն պարահանդեսային պարեր, պարերի խմբեր են, ուղղակի իրենց կյանքի համար են սովորում, այսինքն կենցաղային, ուղղակի իրենց հաճույքի համար են սովորում, ոչ թե ինչ-որ պարախումբ է, այլ ուղղակի գալիս են և սովորում են իրենց համար պարեր, որ որոշ տեղերում իրենց ավելի հաճելի զգան, մեծերի պարի խմբի մասին է խոսքը։ Իսկ դպրոցական տարիքը 4 տարեկանից ունենք խմբեր։
ինչ որ քեզանից սպասում է ժողովուրդը, պիտի կարողանաս տալ։ Իշքան կարող ես, բայց եթե կարող ես եւ չես տալիս, արդեն խափում ես, չի կարելի։ Դրա համար արվեստի մեջ պիտի լինել ազնիվ, աշխատել։ Աշխարում շատ են կինոդերասանները, շատ են կինոաստղերը։ Բայց նրանցից շատ քչերը կարող են միանգամից ճանաչվել մարդկանց կողմից։ Այդպիսի դերասաններից է Սիլվեստր Ստալոնեն։ Նրա ծնողներն են հայրը, սիցիլացի էմիգրանտ վարսավիր Ֆրենկը, և մայրը, աստղագուշակ Ջեկին, որը ծնունդով Օդեսա քաղաքից է։ Դպրոցում Սիլվեստր Ստալոնեն շատ վատ էր սովորում և ստիպված էր եղել փոխել իր դպրոցը մոտ 14 անգամ։ Դա իր ծննդավայր Նյու Յորքում էր, իսկ 1967 թվականին նա ընդունվում է Մայամի քաղաքի համալսարանի դրամայի բաժինը, որտեղ սովորում է մոտ 2 տարի, քանի որ դասախոսները միաձայն արձանագրեցին, որ նա պիտանի չէ դերասանական մասնագիտությանը։ Եվ նա վշտացած վերադառնում է սիրելի Նյու Յորք և այստեղ զբաղվում տարբեր աշխատանքներով։ Վաճառում է ձկնեղեն և անգամ գազանանոցում մաքրում է կենդանիների վանդակները։ Բայց ձգտումը դառնալ կինոդերասան, կինոաստղ չի թողում նրան։ Եվ ահա նա ընդունում է հենց առաջին իսկ հարմար առաջարկը։ Նրան հրավիրում են նկարահանվելու պորնոգրաֆիկ մի կինոնկարում։ Եվ այդ ֆիլմից հետո նրան նկատում են։ Նրան նկատում է Վուդի Ալենը, և 1973 թվականին հրավիրում է նկարահանվել լուրջ կինոնկարում, որը կոչվում է Ըմբոստը։ Այդ կինոնկարից հետո շարվում են նրա մի շարք լավագույն ֆիլմերը, որոնց շարքում են Ռոքին և Ռեմբոն։ Երբ նա ավարտում է Ռոքի ֆիլմի սցենարը, գրպանում հազիվ թե մի $100 լիներ, և նա չէր էլ կարող պատկերացնել, թե ինչ կարգի հաջողությունների կարող էր նա հասնել։ Այդ ֆիլմից հետո նա ստացավ տարվա լավագույն ֆիլմի Օսկար մրցանակը, որպես սցենարիստ ստացավ Ոսկե գլոբուս մրցանակը, իսկ Իտալիայում ստացավ Դեյվիդ Դոնատելլո մրցանակը, որպես լավագույն կինոդերասան։ Այսօր նա աշխարհահռչակ կինոաստղ է, և իր կնոջ 28 տարեկան Ջենիֆեր Ֆլեյվինի հետ վայելում է կյանքը։ Սիլվեստրը այսօր էլ նկարահանման հրապարակներում է, իսկ որպես սցենարիստ նա ընտրել է մեզ համար անսպասելի մի թեմա։ Դա 1915 թվականի հայերի ցեղասպանությունն է, և ինչպես ինքն է ասում, դա պետք է լինի մի արկածային ֆիլմ հայ ժողովրդի ողբերգական անցյալի պատմության հիմքի վրա։ Դե ինչ, հարգելի բարեկամներ, մեզ մնում է միայն մաղթել հաջողություններ Սիլվեստր Ստալոնեին իր ստեղծագործական կյանքում։ Հարգելի հերոստատիտողներ, այսօրվա մեր ծրագիրը մոտեցավ իր ավարտին, և ինձ մնում է հիշեցնել, որ Էքսպրեսը դուք կարող եք դիտել ամեն շաբաթ երեկոյան ժամը 11-ին։ Հաջորդ շաբաթ մենք ձեզ կներկայացնենք սիրված երգիչ Արմեն Հովանիսյանին և երաժշտական փոստարկղ միավորման տնորեն և գեղարվեստական ղեկավար Աշոտ Կզլգյոզյանին։